Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Հավատում եք խաղաղությանը և արդյոք Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև պատերազմը հələ նոր է սկսվում։ Չկա խաղաղություն։ Դե նույնը էլը պիտի կրկնեմ, որ թուրքի հետ խաղաղություն ում հետ էլ կնքի, խաղաղություն չի կարա բերի։ Իսկ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Չեմ կարծում։ Չէ, միանշանակ ոչ։ Ինչու՞։ Որովհետև չես կարող Ադրբեջանի հետ խաղաղություն կամ ակնհայտ տենում ենք էլի, ակնհայտ խաբում են։ Փաշինյանը բանն է, աշխարհի թիվ 1 շուլերն է։ Իր ստորագրած ոչ մի փաստաթղթին չեմ հավատում։ Չեմ կարծում։ Ինչու՞։ Չգիտեմ, այս վերջի դեպքերից հետո չեմ կարծում։ Ոչ։ Ինչու՞։ Դե որ բերի բերած կլեր, էլի։ Ասենք, չի կարող առանց արդարության խաղաղություն։ Մանավանդ մեր ազգի պարագայում։ Էս ինչ հանելուկներ են, արդեն ինքս ով չի հասկանում դա։ Ուղղակի հա, կա մի 10-15%-անոց մասը, որ չի հասկանում կամ անտարբերություն։ Այդպես բան չկա։ Մենք պահանջատեր ենք, մենք առաջինը խոսենք դրանից։ Ով կլինի աշխարհի լիդերները, դա մեր համար բան չի էլի, ոնց ասեմ։ Մենք պետք է մեր պահանջները, մենք առանց արդարության մեր հարցը չի լուծվելու։ Եվ Փաշինյանը կարող է իրական Չէ, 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 նորից եմ ասում։ Չի կարա, չի կարա, ոնց է ինչու։ Ո՞ւր են մեր հայրենասեր տղեկը։ Ո՞ւր են։ Կամ բերթերում է, կամ գլուխները կերան, տենց չի։ Ես կարող եմ մի քիչ շատ բաներ խոսամ, ավել բաներ խոսամ, ես ազգայնական մարդ եմ, էլի չգիտեմ։ Տանեք հիմա տենց ցույց տաք, վաղանձի կամ ձերբակալել։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև թույլ է ինքը։ Եթե Փաշինյանը լինի, պարզ է, որ եսի չեն երևի։ Ինչու՞։ Որովհետև տեսնում ենք ինքը ինչ է անում։ Լավ բան չենք սպասում իրանից։ Չէ, խաղաղություն ոչ մեկը չի կարա բերի։ Մենք պետք է առաջ գնանք, մինչև Բաքու հասնենք, նոր խաղաղություն կլինի, դենց չի կարա արվի։ Էսի առանց զենք գալու են Հայաստան մեր եկալ են։ Չենք կարա ապրենք էլի թուրքի հետ ոնց։ Եթե բաց կլինի մի հատ նորմալ ղեկավար կունենան։ Միշտ տենց ա եղել էլի մեր պատմությունը, որ հասցրել են ոսկորի, նոր մի հատ նորմալ ղեկավար ա եղել, որ հանել ա։ Թուրքի հետ մենք 100% չենք կարա ապրենք, թե ով ոնց ուզում ասի, ես պատմությունը սիրել եմ էլի, սովորել եմ։ Դժվար։ Հավատում եք, որ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Փաշինյանը չի բերելու, պետությունն ա բերելու, ես, դու, սաղս ենք բերելու։ Փաշինյանը ո՞վ ա, որ կարանա խաղաղություն բերի։ Օրինակ, բանը Փաշինյանը ինքը վստահում է, որ ինքը պիտի խաղաղություն ձեռք բերի, բայց ոչ, նախ դե Ադրբեջանը ուժեղ զինվում է, որ Սյունիքը վերցնի։ Ուրիշ ոչ մի բան։ Նա իր կարծին բանը երազանքը այն է, որ Սյունիքը վերցնի իր դրամատը, որ բանը Թուրքիա, Նախիջևան, Ադրբեջան միանան իրար, դառնան մեկ պետություն։ Դժվար։ Ինչու՞։ Էդ իրա ուժերից վեր է։ Ժողովուրդը չերեսչուկ դժգոհ է նրանից։ Ես էդ կասեմ։